Բարև ձեզ։ Ես բժիշկ ստոմատոլոգ Աշա Տվնյանն եմ։ Այսօր ուզում եմ խոսել սթրեսի և բերանի խոռոչի կապի մասին։ Սթրեսը ոչ միայն հոգեկան, այլ նաև ֆիզիկական առողջության վրա է ազդում։ Այն ունի ուղիղ ազդեցություն բերանի խոռոչի վրա։ Հաճախ սթրեսային իրավիճակներում մարդը անգիտակցաբար կրճտացնում է ատամները, որի հետևանքով առաջանում է բրուքսիզմ, ինչը բերում է ծնոտի հոդի ցավերի, գլխացավերի, ատամների մաշվածության և այլ բարդությունների։ Բարձր սթրեսային իրավիճակներում օրգանիզմը արտադրում է կորտիզոլ հորմոնը, որի արդյունքում թուլանում է իմունային համակարգը և առաջանում է բերանի խոռոչի հիվանդություններ, դնդերի մաշվածություն, գինգիվիտ, պերիոդոնտիտ և այլն։ Բացի այդ, սթրեսի հետևանքով առաջանում է բերանի չորություն, քսերոտոմիա, որի հետևանքով առաջանում է բերանի լորձաթաղանթի գրգռում և կարիեսի առաջացում։ Մնացեք գունավոր խմիչքների օգտագործումից, ինչպես նաև քիմիական հավելումներ պարունակող սնունդներից։ Հետևեք մեր էջին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա վիդեոները բերանի խոռոչի առողջության մասին։